Անցնող շաբաթը սկսվեց լրատվադաշտի համար խիստ անսպասելի ու անկեղծ ասած ոչ հաճելի լուրով։ Փակվում է օնլայն խոշորագույն լրատվամիջոցներից մեկը՝ առաջին ՆՄ-ը։ Այս թեման անցնող շաբաթվա սկզբից քննարկվեց, հնչեցին հազար ու մի տարբերակներ, եզրակացություններ, կարծիքներ, բայց այդպես էլ որևէ հոդաբաշխ բացատրություն չեղավ, բացի բուն փակվելու հայտարարությունից։ Ինչևէ, մեր ուշադրությունը գրավել է հեռուստամեկնաբան Արմեն Դուլյանի անդրադարձը այս լրատվամիջոցի փակվելուն։ Դուլյանը գրում է. «Սա շատ խորհրդանշական է. Երբ չինովնիկը, պետական մարմինը, պատգամավորը, նախարարը ոչ մի տեղեկատվություն չեն տալիս, մենք լրատվամիջոցներս անմիջապես ընդվզում ենք, աղմուկ բարձրացնում, թափանցիկության պահանջներ առաջ քաշում, բայց տվյալ դեպքում փորձում ես լրատվամիջոցի փակման մասին գոնե որևէ տեղեկատվություն կորզել լրատվամիջոցից ու պարզում է, որ լրատվամիջոցը վարվում է ճիշտ այնպես, ինչպես չինովնիկը, պետական մարմինը, պատգամավորը և նախարարը, որոնց գաղտնապահությունից բողոքում էինք»։ Այս շաբաթ համացանցն ու հատկապես Facebook-ը պարզապես հեղեղված էին Ղարաբաղյան բանակցության թեմաներով։ Ինտերնետ հայությունը ակտիվորեն, զգացմունքայինորեն երբեմն չափն անցնող հորետեսությամբ քննարկում էր հողեր հանձնել չհանձնելու հարցը։ Այս թեմայի վրա կարծես մի կողմից էլ յուղ են լցնում իշխող կուսակցության ներկայացուցիչները, ժամանակ առ ժամանակ հանձնողական տեսակետներ հայտնելով ու գրգռելով հասարակությանը։ Թեմայի շուրջ Modus Vivendi կենտրոնի տնօրեն դիվանագետ Արա Պապյանը գրում է. «Թող ոմանք ստից գլուխ չտանեն. Ոչ մի փողզիջում էլ չկա ռուսական առաջարկի մեջ. Մոսկվա-Բաքու առանցքը Հայաստանից պահանջում է անվերապահ կապիտուլյացիա. Ահա թե ինչի կարող է հասնել անուղեղ ու անողնաշար արտաքին քաղաքականությունը. Էլի մնացինք սարդարապատի հույսին»։ Լրագրող Թաթուլ Հակոբյանն իր Facebook-յան էջում մեջբերում է հատվածներ Ռաֆայել Իշխանյանի 1989 թվականին գրված «Դեպի կործանում տանող հին ճանապարհը» վերնագիրը հոդվածից։ Այդ որ երկին էր, որ կարսն ու սուրմալուն Հայաստանից անջատեց ու 1921 թվականին հատուկ պայմաննակրով համարեց Թուրքիայի մասը։ Այդ որ երկին էր, որ 1921 թվականին Նախիջևանը նվիրեց Ադրբեջանին և դեռ Շարուրն էլ միացրեց Նախիջևանի մարզին ու նույնպես անջատեց Հայաստանից։ Այն որ պետությունն էր, որ 1921 թվականին Արցախը նվիրեց Ադրբեջանին։ Իր Facebook-յան էջում մշակրավ մեկնաբանությունը թողել նաև Արսուն Պեպանյանը։ Պատմության տարբեր իրողությունների և հայաստանյան ներկա իրավիճակի միջև հետաքրքիր զուգահեռներ տանելով։ Նա գրում է. «Հռոմում առնվազն 1000 մարդ կար, ում փողերը հերիք էր այնպիսի բանակ զինելու համար, որ պահպաներ կայսրությունը, բայց Հռոմը գրավեցին ու բնակչությանը նաև այդ 1000-ին սրի քաշեցին. Բյուզանդիայում առնվազն 1000 մարդ կար, ում փողերը հերիք էին այնպիսի բանակ զինելու համար, որ պահպաներ կայսրությունը, բայց Բյուզանդիան գրավեցին ու բնակչությանը նաև այդ 1000-ին սրի քաշեցին»։ Հայության մեջ առնվազն 1000 մարդ կա, ում փողերը հերիք են այնպիսի բանակ զինելու համար, որ պահպանի երկիրն ու կայսրություն հիմնի ցանցային։ Տեսնենք հայ փողատերերը դաս կառնեն ուրիշի անցյալից»։ Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Կարապետյանն էլ Facebook-ում փորձում է թարմ պահել այսպես ասած Հայաստանի տարբերանշանի թեման։ Նա փորձում է նորից այն վերաթարմացնել և իր Facebook-յան էջում գրում է. «The story is just beginning»։ Լուրջ, մեր պատմությունը նոր է սկսվում։ Վստահեցնում եմ, ես շատ լավ գիտեմ story և history բառերի նշանակությունը։ Այս պարագայում այս կարգախոսը խիստ հակահայկական է։ Ես միայն մեկ ազգ եմ ճանաչում, որ ջանք, երանտ ու միջոցներ չի խնայում աշխարհին ներկայացնելու մեր հազարամյակների պատմությունն իբրև նոր։ Մեր երկիրը, որպես վերջերս կազմավորված, մեր հողերն իբրև իրենց չեղած պատմական տարածք, իսկ մեր հսկայական պատմական ժառանգությունը պարզապես ջնջում է։ Հիմա ինչ, աշխարհին մենք մեր ձեռքով ենք ուզում ասել, որ մեր պետությունը դեռ նոր է սկսվում։ Այս սուպեր թանկարժեք և ոչինչ չասող լոգոյի ամենավտանգավոր մասը կարգախոսն է։ Ցավոք, 1-2 օր սոցցանցում քննադատվելուց հետո այս թեման կարծես մոռացվեց, բայց սա շատ վտանգավոր կարգախոս է, հավատացեք։ Եվ վերջացնենք այս թողարկումը անդրադառնալով փոքրինչ արձակուրդային մեկնաբանությունների, ընդ որում ոչ թե հասարակ արձակուրդային, այլ հատուկ պաշտոնյաների արձակուրդներին։ Մասնավորապես իր Facebook-յան էջում մի հետաքրքիր մեկնաբանություն է թողել հեռուստահաղորդավար Պետրոս Ղազարյանը։ Նա գրում էր. «Բոլոր նախարարները, չինովնիկները և պատգամավորները, ովքեր հայտարարում են, որ արձակուրդ չեն ցանկանում գնալ, որ մնան ամռան տապին ծառայեն ժողովրդին, մեղմ ասած վստահություն չեն ներշնչում. Չի կարող մարդ ողջ տարին լարված աշխատի և չուզենա հանգստանալ. Եթե չհանգստանա, չլիսքաթափվի, չի կարող շարունակել նորմալ աշխատել. Իսկ եթե ասում են արձակուրդի կարիք չունեն, որովհետև գժվում են ժողովրդին ծառայելու համար, նշանակում է ողջ տարին բան չեն արել, մի բան էլ լավ ֆրֆրացել են»։